Կարծում եմ, որ ռուսները հատկապես երկաթուղու մասով դժվարություններ են ստեղծելու, հատկապես հայ-իրանական սահմանին մենք ռուսական սահմանապահներ ունենք, նրանց հարցերը պիտի արագ կարողանայինք լուծել։ Ստեղծելու ասելով ինչ նկատի ունեք։ Դե մենք տեսնում ենք շահագրգռություն ինքնին նախագծում մասնակցել, գործով իրենց ձեռքի տակ եղած գործիքները չափազանց սահմանափակ են, իհարկե խղճահարություն է առաջացնում Ռուսաստանի այս տեքստերի հրապարակումը մի պայմաններում, երբ իրենք իրենց կենսական ազդեցության երկրներից ուղղակի դուրս են վռնդվում։ Վենեսուելան վերջին երկիրն էր, որտեղ Ռուսաստանը ահռելի եւ աշխարհաքաղաքական, եւ տնտեսական, եւ նավթային հետաքրքրություններ ուներ, եւ միայն պետք է տեսնել այն սպառազինության ցուցակը, որ Ռուսաստանը մշտապես մատակարարել է Վենեսուելային, եւ հիմա տեսանք, թե ինչ տեղի ունեցավ իրենց պաշտպանած Մադուրոյի հետ։ Մենք տեսանք, թե Սիրիայում ինչ եղավ Ռուսաստանի հետ։ Մենք տեսնում ենք, թե Իրանում հիմա ինչ է տեղի ունենում Ռուսաստանի հետ։ Եւ Ռուսաստանը օրըստօրէ կորցնում է իր ազդեցությունը Մերձավոր Արևելքում, նաեւ այն հատվածներում, որտեղ ավանդաբար ռուսական ազդեցությունը Չինաստանի հետ շատ զգալի եւ նշանակալի է եղել։ Այս պայմաններում իհարկե իր պերիֆերիաներում փորձում է ցույց տալ, որ ինքը դեռ ողջ է։ Ես կարծում եմ, որ նույնիսկ կարելի է չարձագանքել պետական, իշխանական մակարդակով այսպիսի հայտարարություններին։